Մուտքի Հայաստան քաղաքացիական շարժումը ողջունում է այս իր ինստիտուցիոնալ համավորումը։ Մենք շնորհակալ լինել այս գործում, համընկնում են հրճակված նպատակները։ Մենք գտնում ենք, որ արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունները, դա Հայաստանում լիգիտիմ իշխանություն ձևավորելու միակ ճանապարհն է։ Նրանց համար ում կյանքում կարևոր է բոլորից փողը, կարող եմ ասել, որ լիգիտիմ իշխանությունը դա միջազգային դոնորական այդ պետությունների օգնության հասնելու ամենակարճ ճանապարհն է, որի կարիքը Հայաստանը այս պահին ունի։ Նրանց համար, ում համար կարևորագույնն է անվտանգությունը, լեգիտիմ իշխանությունը երկրում, դա այն գործիքն է, որը որ անհրաժեշտ գործիք է բանակի արդիականացման համար, իրավապահ և ուժային մարմինների արդիականացման համար, մեր երկրի անվտանգությունը համարակոնդելու համար։ Իսկ նրանց համար, ով սիրում է մեր երկիրը, ով պատրաստ է ներդնել, արարել, ստեղծել մեր երկրի բարեկեցության համար գործանել, լեգիտիմ իշխանությունները դա այն երաշխիքն է, որ իրենց ջանքերը, իրենց ներդրումները, իրենց աշխատանքի պտուղները հասանելի են լինելու հանրության և չեն յուրացվի հանցավոր ճանապարհով անօրինական եղանակներով։ Այս ամենը մեզ տալիս է ուժեր համառորեն պայքարել այս ռեժիմի դեմ։ Մենք վստահ ենք, որ բարոյական, քաղաքական, իրավական առումով ճիշտ ենք, և սա է մեր հաղթանակի գլխավոր ռեսուրսը։ Շնորհակալություն։